մինչ տեսանյութ դիտելը բաշանօրթագրվեք ալիքին եւ սեղմեք զանգակի վրա։ Շնորհակալություն։ Բարձրաշնոր սրբազան հայր, հարգելի պարոն Վարդանյան, հարգելի գիտաժողովի գազмаգերպիչներ եւ մասնակիցներ։ Ողջունում եմ Արցախյան շարժման 35-րդ տարի դարձի կապակցությամբ։ Արցախի հանրապետության միջազգային ճանաչման հրամարականը խորագրով Գիտաժողովի Գիտաժողովու կազմակերպելու նախաձեռնությամբ Արցախի միջազգային իրավական ճանաչումը միշտ եղել ու շարունակում եմ արդյեականանալ հանրապետության արտաքին քաղաքականության առաջնահերթությունների շարքում Միջազգային հանրություն կողմից Արցախի հանրապետության ճանաչման հիմքերը իրավական քաղաքական պատմական տեսանկյունից ավելի կան բալար արեն արցախի ժողովրդի ինքնորոշման եւ հանրապետության անկախության ցաշ ճանապարհը լեովին համապատասխանում է թե միջազգային իրավունքի թե խսեմի ժամանակին գործող իրավական նորմերին 32 տարի առաջ հանրապետության անկախության հռչակումը мяг միջոցներ ապավողելու Արցախի ղորթի գույությունը 1991 թվականի դեկտեմբերի 19-ին հանրաքվեով իրացրել է ղորթը իր ինքնորոշման իրավունքը։ Հետագայում Ադրբեջանը փորձելով բռնի ուժով ճնշել Արցախի ղորթի ազատության ու ինքնորոշման իրավունքը 3 անգամ դիմել է հակամարտության ուժային լուծման հդպեսով հախտելով միջազգային իրավունքի եւ մագի քաղաքունդրության բանjները իսկ քարաբերական քաղաքական շրջանում ադրբեջանա դեպեւ օղականորեն վարել է этնիկ ատելություն этնիկ ատելություն բորբոքում եւ վտարականության քաղաքականություն զուգայաբար պաշտոնական բաքոն 30 տարի շարունակ սաբոտաժի ենթարկել միջազգային միջնորդների մասնավորապես ՀՀ կմիսկի խմբի ամանողակալ ու երկրների միջազգային իրավունքի նորմերի հիման վրա ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության խաղակարքավորման ուղված բոլոր փորձերո ամեն անգամ վերջին պահին հրաժարվելով պոզիջմային լուծման շուրջ ձեռքբերված պայմանավորվածություններից արցախի եւ նրա 120.000 բնակչության ավելի քան 70 նոր շարունակվող այսօրվա շրջապակումը Ադրբեջանի կողմից իրականացվող էթնիկ զտման քաղաքականության օրինակն է։ Ադրբեջանի քտրական քաղաքականության վարման փաստը հաստատվել է նաև ՄԱԿ-ի արդարադատության միջազգային դատարանի կողմից, ինչպես Փետրվարի 22-ին, այնպես էլ նախորդ տարվա դեկտեմբերի 7-ի որոշումների մեջ, որոնց արձանագրեցին հայերի նկատմամբ Ադրբեջանի կողմից տարվող ռասայական ատալ ապելության եւ քտրականության հրահրում ու խարոշչումը Դատարանի եզրակացությունները ցույց են տալիս ադրբեջանի քաղաքականությունը այդում Արցախի շարունակվող շրջափակումը բնորոշել որպես ադրբեջանի իշխանությունների կողմից միտումնավոր իրականացվող քտրական գործողությունների դրսևորում Միջազգային հանրության կողմից Արցախի անկախության ճանաչումը միջոց է կանգնեցնելու Արցախի ժողովրդին իրանքներից զանգվածային եւ համակտիկ խախտումները։ Իր հերթին Ադրբեջանի կողմից Արցախի ժողովրդի դեմ պետական մակարդակով իրականացվող հանցագործությունների մասշտաբները, էթնիկ զտման հանցավոր ծրագրերը, ավարտին հասնելու անանտատական porcերը ու հրայжаրումը խաղաբանակցություններից լրացուցիչ հիմք են ճանաչելու Արցախի ժողովրդի ընտրությամբ իրավի առաջացումը հոգու տանկախությամբ նկատի ունենալով գլոբալ աշխարհակաղակական զարգացումները ու դրանց համատեքստում իհայտ եկող նոր իրավական եւ քաղաքական միտումները արցախի անհրապեթության միջազգային ճանաչման վերոნიშալի եւ միշալ մի, եւ միշարքալ հիմքերը այսօր մասնագիտական հանրույթի կողմից մշակման եւ համապատասխան կարիք ունեն Այս գործ ընդդացում հատկապես կարևորում ենք Հայաստանի Արցախի եւ Սփյուռքի մասնագիտական լոբիստական եւ այլ կարողությունների համախմբումը։ Վստահ են որ Արաչիկա Գիտաժողովը այս առումով իր ավանդն է ունենալու Արցախի անկախության միջազգային ճանաչման իրավական հիմնավորման եւ համապատասխան օրակարգի հարստացման ու ճանաչման մեխանիզմների վեր, վերհանման գործում։ Մեկ անգամ եւս շնորհակալություն եմ հայտնում կազմակերպիչներին եւ արժունավետ աշխատանքի մաղթում բոլորիս։ Շնորհակալություն։ Մի՛ մոռացեք հետեվել մեզ Facebook-ում, ինչպես նաեւ բաժանորդագրվել մեր YouTube-յան ալիքին։